Ich bin jetzt bei der Zauberdani. Wo ist sie bei mir? Ich bin schon hier. Und so, Joko, Mök. Կրվիզոն ենք մենք գտնվում, ստեղ կրիմինալ ազարգանում, դա լոխել ճոգոմը, լիվ է իսկականից կրիմինալ ազարգանում ստեղ։ Իս լուբոյ պենց էի կատտամ, ես տասնես տարմս թե ինչ տսլամ, թե մի պիս պենչ ում տսալ, Կուզնեի քաղաքը մի քիչ ավելի շատ քաղաքի նման լինի, չնայած շատ փոփոխություններ ա եղել արդեն, բայց կուզենայի, որ այս տրանսպորտի հարցը լուծեին, այսինքն ստորգետնյա, վերգետնյա, ինչ-որ բաներ լիներ։ Դու ինչ-որ բան կուզենաս փոխվի այդ ուրիշի հետ էլի այդ հարցով ախպորվես։ Դու Ստեփանակերտում չես ապրում։ Ստեփանակերտում եմ ապրում, բայց այդ հարցը չեմ ուզում քննարկել։ Բա մարդիկ պիտի ընտրեն այդ պրեզիդենտը պիտի ընտրի։ Մարդիկը ընտրելու են, ով որ լինի, պիտի որ լավը գնա։ Ցավը տանեմ, ինչ ասեմ։ Հիմա տեսեք, օրինակ 18 թվին Հայաստանում հեղափոխություն եղա, Վահագին բան փոխվեց։ Հեղափոխությունից հեռու մարդիկ ենք։ Ինչ հեղափոխություն, մարդիկ ընտրելու են այս պրեզիդենտը, ապրելու ենք էլի, ախպեր ջան։ Դի չի նա միշտ։ Ուզում եմ փոխվի։ Ինչի համար։ Հենց կյանքը լավանա։ Դուք ինչ կասեք։ Ուզում ենք փոխվի, որպեսզի կոռուպցիան վերանա։ Կա, բայց այդ կոռուպցիա այս Ղարաբաղում կա։ Լիքը։ Ուրիշ բան չկա, կոռուպցիա այս բացի Ղարաբաղ ուրիշ բան չկա։ Չէ, լի, չխոսանք այդ թեմա։ Մենք ընդհանրապես արվեստի մոտ ենք ու հեռու ենք։ Դե ավելի լավ, դուք ես երկրի քաղաքացի եք, չէ՞։ Հիմա ընտրություններ են, գնալու եք քվեարկեք։ Դուք ինչ եք կարծում, կուզենայիք ինչ-որ բան փոխվի, թե Իմ կարծիքով ոչ։ Կանեշնը կուզենք, որ մի բան փոխվի, որ ժողովրդի համար մտածեն, որ մի քիչ խաճաբը դրություն, հա, լավանալ էլի ժողովրդի այն կյանքը։ Հեռու բան ձանից ես չգիտեմ դա։ Ճիշտ ասած, ես կուզենամ, որ այս ընտրությունները շատ կազմակերպ անցնեն, որպեսզի ժողովրդը իրանց հանգիստ ձևով ընտրություններ կատարեն։ Մենք ուրախ ենք մեր ընտրություններին, ով որ ընտրվի, գնալու ենք ձայն տանք։ Մարդիկ ինչ են մտածում ընտրությունների մասին։ Նույն է ինչ որ Երևանում։ Նույն տրամադրությունն է, տրամադրություն չկա։ Փոփոխություն ենք էլի սպասում, ուրիշ բան չէ։ Այն ուժերը, որ մասնակցելու են ընտրություններին, այդ ուժերը կարան ինչ-որ փոփոխություն բերեն, որ թեկնածուներ են առաջադրել ձեր կարծիքով։ Եթե մասնակցում են, ուրեմն վստահ են, որ կարան, որովհետև ժողովրդին փոփոխություն պետք է։ Ինչ-որ բան պետք է փոխվի, թե սենց շատ լավ է։ Սենց որ ասեմ լավ է, ներ չէ, որ շատ լավ է, բայց որ փոխվի, ավելի լավ կլինի։ Իհարկե, շատ մեծ հույս են կապում, որ շատ կփոխվի ու նոր Արցախ կերտելուն շատ ակտիվ կմասնակցենք որպես երիտասարդություն։ Ինձ համար լավ է, ոչ չի։ Լավ է։ Հա։ Ախպեր, լավ է, լավ է։ Ну хотелось бы, чтобы люди стали жить лучше։ Չեմ զվաղ։ Բայց դուք ինչ որ բան սպասում եք փոխվի։ Չէ, ոչ մեկին հետ ես չեմ ուզում։ Ինձ ինչ որ բան պետք է փոխել, թե ասեն շատ լավ է վիճակը ես։ Բայց էսի վիճակա որ Ինչ պիտի փոփոխություն, ամենայն աշխատանք անում ա, մեր աշխատանքի վարձը բարձրացրել ա, թոշակը բարձրացրել ա, ես շատ շնորհակալ եմ, բայց դե ինչ որ մնում ա ընտրություններին, ամենայն գործ անում։ Ախպեր, այդ փոփոխության դեպքում ես ոչ մի բան, ոչ լավն եմ տենեմ, ոչ վատն եմ տենեմ, ձեր պետք չի այդ հարցերով ես խոսեմ։ Չէ, ճիշտ ասած փոփոխություն չեմ սպասում։ Մեկ քաղաքականության հետ չեն կարողանում։ Կուզեք մի հատ Փաշինյանը ստեցնի։ Բարև ձեզ։ Այս առաջ մի հարց ընդամենը։ Ճիշտ ասած չեմ ուզում դեռ դրա մասին խոսեմ։ Մերսի։ Չէ, ես վարմուտ մարդ եմ, ցավը քանի ես ինչ չիմանալ ես։ Իհարկե, ընդրուցիները փոփոխությունների համար է։ Ինչ փոփոխություններ են պետք ձեր կարծիքով Արցախին։ Լավ։ Ինչ փոփոխություն, կրթության փոփոխություն, բժշկության փոփոխություն։ Ես իմ տենանք էլի այդքանները որ լինի շատ լավ կլինի։ Ինչ որ փոփոխություն բան սպասում եք այդ ընտրությունից։ Մած։ Մած փոփոխություն։ Ինչ, օրինակ ինչն է պետք փոխվի Արցախում։
կյանքը լեվանա։ Ոնց որ ասի մեր մեծ աղբերն է իրան։ Ինչ ասեմ։ Ինչ որ մտածում եք։ Հլան բան չեմ մտածում։ Չէ, չեմ սպասում, լավը։ Ինչի մայրիկ ջան։ Չեմ իմանում, չեմ հավատում։ Բայց ինչ որ բան պետք է փոխել արծա։ Լրիվությամբ։ Պետք չի։ Չեք ուզում խոսակ։ Չէ։ Բայց մի հարց ունեմ։ Ասա։ Ինչ որ բան պետք է փոխվի Ղարաբաղում, թե երևի պետք է։ Հիմա ընտրությունները ալնելու, գիտեք, նախագահական։ Ինչ ի՞նչ եք սպասում։ Սպասում եք, որ ինչ-որ բան կփոխվի, թե անպայման կփոխվի, քիչ մի փոխվի։ Դիպեն կարի փոխվի ոչ։ Օրինակ ի՞նչ փոփոխություն եք սպասում։ Ես վեշին փոփոխություն եմ սպասում։ Կփոխվի։ Այ ինչ փոփոխություններ եք սպասում։ Ինչա պետք փոխել, ինչն է լավ, ինչն եք ուզում փոխել։ Բարեկեցիկ ապագա ենք սպասում։ Կարկուտին ամ պատարպած երկարալ։ Մեջել ես մի քան հոգու գրիշա մրիշա ճիշտ պեն պատժեշկային արալ փոխել։ Դե ինչ պիտի սպասեմ, դու չնե մաստակտրանք։ Ոնց է լավնի, լավ կավան դու։ Լավ ղեկավար։ Ինչ որ բան սպասում եք, որ կփոխվի։ Իհարկե սպասում։ Ահա վեշին պեն ես սպասում, չունակ բա ինձ այդ հարցը ի՞նչ։ Չէ, վեշին պեն ես սպասում չունակ։ Ավեշին պեն։ Ավյան բարի բախտ ու էլ կարի ընտրու է ույանց ասացան։ Ինչ որ բան սպասում եք, որ կփոխվի մայրիկ։ Չի գիտեմ։ Ես տիպեներին ադագոր շոնիմ։ Հայրիկ ջան, դուք ինչ կասեք։ Ես էլ չի գիտեմ։ Ոնց է վիճակը, լավ է թե կուզեք ինչ-որ բաներ փոխվի։ Ուզում եի ես հարմարվալան։ Ես ձևիներիմ հարմարվում են, ձևիներիմ հարմարվալան։ Առևտուրը ոնց է, լավ է թե… Առևտուրը լավ է, պարտքերի շատ է, պարտքավ ընդամ։ Առևտուր, ինչ առևտուր, սա որը պարտքավ իժերի մոգ չեմ ստում։ Հելը ցույց տու տետրը, տենամ շատ են պարտքերը։ Շատ են, ինձ ծնական։ Հելը ցույց տու։ Փող է իշտը, ծնին է փող։ Երեք, չորս, հինգ, վեց… Է դե ասա սաղ գյուղը կեզ պարտք է։ Ինը, տասը, հինգ չուշտ եմ, տասնի մին, տասներկու, տասնի, տասնի եք լիշտ են ապարտք։ Նուկ գործանող մարդ ենք, աշխատելու ունգ դի մեկա, ինչ կնի կնի։ Ես ինչ եմ ամա։ Պիտի տեսնեք, որ իմանակ, թե ինչ եք կատարվելու կամ ոնց եք մելու։ Չի գիտեմ, կպոխը, ով կնտրվիր, թո ժողորդական մարսին լի, ժողորդական լի։ Սպասում եք, որ ինչ-որ բան պտի փոխվի, թե… Անպայման, անպայման… Ինչ եք սպասում, ինչ փոփոխություն։ Դե կամ լավո, կամ վատո։ Լող լավա։ Ու որ ուզում այնի, թո լավոյին, այդ մասում։ Չէ, չէ, աղթե լավա։ Դե ով ուզում այնի, մեկա մի բան փոխվելու է։ Դուք ինչ փոփոխություն եք սպասում։ Դե սպասում եմ դեպի լավը։ Սպասում ենք։ Ինչ եք սպասում։ Ուսով եք, որ ես մի ինչ-որ տեղաշարժ կլինի, ինչ-որ լավ բան կլինի։ Երևի կլինի, այդ ուսով ենք։ Համոզված ենք, բայց երևի կլինի։ Ճիշտ ասած չեմ իմանում, շատ դժվար հարց եք տվել։ Բավական հուշ չկա, որ պետք է փոփոխվի, կամ ավելի խուժանի, ավելի բարթաղնի, ավելի բետար։ Սպասում ենք, որ ամեն ինչ լավ կլինի, որ դրական տեղաշարժեր կլինեն։ Թոշակը շատ կուզե, որ եթե բարձրացնեմ, 70 տարեկանում 50,000 փողոց ստանեմ։ 50,000։ Հա, միջի հիմա են իմ աշխատեիս, ինչ։ Բայց եթե հերիք ասնում է, լույսի վարձը տակ, հաց առնեք։ Չէ։ Այդ ես վիճակը ինչ, ոնց կա գոհացուցիչ լինի, աղբեր ջան, ես հիսա ապրելու… Միտքը չի, վեջ միտքա, վեջ հասկացողությունը, վեջ են գինան, ոչ մի տարբերակ չկա։ Ինչ եք սպասում։ Լավ կնի, որ ընտրված նախագահ նույն դիրքը որոշի, որ չէ, վսյո։
ոչ մի համաձայնություն Ադրբեջանի հետ մզվիշ մին օկու չիտա։ Միաթելը բայց բացեք բան եմ արցնում։ Լավ եք։ Հələ մի հատ ասեք տեստեմ։ Հիմա ընտրություններ ալնելու Ղարաբաղում, Արցախում։ Հա, չէ, չէ, բայց մի հարց ունեմ։ Իմ ցանկությունն է որ այստեղ մի նորմալ ֆուտբոլային դաշտ կառուցեն։ Շուշիում։ Հա, Շուշիում, հենց Շուշիում։ Ընտրությունների մասին ինչ եք մտածում։ Գիտա։ Դա ով ընտրում անդրի կարևոր քաղաքը լավ լինի։ Քաղաքում լավ լինի։ Բարություն լինի, էլի։ Ինչ լինի։ Բարություն։ Բարություն, հասկացա։ Դու ինչ ես մտածում։ Հիմա կուզեք Շուշին սարքեն, վերանորոգեն։ Հա, այո, այո կուզենք։ Էլ ինչ կուզեք։ Որ բանա մարդիկ իրար չկրվեմ, միասնական լինեմ միշտ։ Հիմա կրվում են։ Հիմա կեսը շատ, կեսը շատ, այո, շատ կրվում են։